Եկին Սաթանիկի խոսքեր եմ դիասում, նահատակ մեր սիրելի զավակի Ալեքսի մոր, երբ ասում էր, որ իմ տղային հերոս մի ասեք, Ալեքսի 19 տարեկան մեր ժամկետային սիրելի զավակի նահատակ Ալեքսի, ասում էր, իմ տղային հերոս մի ասեք, իմ տղան պատերազմի է մասնակցել հայրենիքի համար և նաև կարող էր նահատակվել, որ անցել է ճանապարհը։ Բայց մեր ազգը պարտվել է, ծնկի է եկել, իմ տղան ոնց կարող է այնտեղ հերոս լինել։ Սա մայրը ասում, մայրը ասում։ Ես իրեն ասել եմ, որ տիկին Սաթենիկ, այ հենց դա է քո տղան, հաղթանակող տղան, դա իր կենսագրությունը, իմը չին, դա իրեն, այդ հերոսությունը իրեն, այդ հաղթանակը իրեն, իմը չին, հավաքականությանը չի, բայց իրեն, առաջին ազատամարտիկ որքան իրենցն էր, այնքան իմն էր, բոլորինն էր, այսօր այո, Ալեքսինը, Հակոբինը, Շիրակինը, Վաճականինը, Վարդանինը, Սուրենինը և այսպես շարունակ, իրենցն է դա, մերը կդառնա այն ժամանակ, որ մենք կարողանանք իսկապես մեր այն ահեղ մարդը հավաքական ու վերջնական մղել, որովհետև մենք ապրում ենք այստեղ, կամ պիտի գնանք, կամ պիտի ձգտենք պատերազմին, այո, կամ պիտի գնանք, մեկնենք այս երկրից, կամ ձգտենք, այո, հաղթանակած